Ձկներ։ Այսօր ձկների համար օրն ավելի շատ զգացմունքային ու ստեղծագործական է լինելու, քան գործնական։ Առավոտը սկսվում է վառ, ինտենսիվ զգացողություններով, երբեմն նաև հակասություններով։ Հեշտ է շեղվել, բայց հենց սա հնարավորություն է բացահայտելու ձեր ներքին ուժը և ստեղծագործական կարողությունները։ Ձեր հարմարվողականությունը և ինտուիցիան կօգնեն տեսնել մանրամասները, որոնք ուրիշները կարող են անտեսել, ու այդ գիտելիքը թույլ կտա արագ լուծել տարբեր հարցեր, ինչպես անձնական, այնպես էլ մասնագիտական ոլորտներում։ Օրվա առաջին կեսը հարմար է մտորումների, ինքնակատարելագործման և հոբիներով զբաղվելու համար։ Եթե ժամանակ հատկացնեք արվեստի, երաժշտության, գրականության կամ ցանկացած ստեղծագործական զբաղմունքի, արդյունքները ոչ միայն հաճելի կլինեն, այլև ձեզ նոր ոգևորություն կտան, վերականգնելով ներգործված էներգիան։ Մասնագիտական տեսանկյունից օրը լավ է այն գործերի համար, որտեղ անհրաժեշտ է ուշադիր մոտեցում և զգայունություն։ Անհրաժեշտ է զսպվածություն և կենտրոնացում։ Փոքր վրիպումները կարող են շեղել, բայց այն, ինչում շատ եք ներդրում կատարում, այսօր շուտով արդյունք կտա։ Նոր հնարավորություն կա հանդիպել մարդկանց հետ, ովքեր կարող են երկարաժամկետորեն օգտակար լինել ձեր նախագծերի կամ անձնական զարգացման համար։ Անձնական հարաբերություններում օրը հարմար է սերտ շփումների, հուզական փոխանակումների և մտերիմների հետ ավելի մտերիմ կապեր հաստատելու համար։ Դուք ավելի անկեղծ ու բաց կխոսեք զգացողությունների մասին, ինչը կխթանի փոխըմբռնումը և հնարավոր նոր ուղիներ բացահայտելու սիրային կամ մտերիմ հարաբերություններում։ Երեկոն լավագույնն է մտերիմների հետ հաճելի ժամանակ անցկացնելու, զրույցներ վարելու և հոգեկան ներդաշնակություն վերականգնելու համար։ Այսօր ձկների հաջողության բանալին ինտուիցիայի և զգայունության ճիշտ օգտագործումն է։ Եթե հետևեք ներքին ձայնին և չշտապեք, ապա ցանկացած իրավիճակից կկարողանաք դուրս գալ հաղթող դիրքերից, հիասքանչ զգացմունքային ու մասնագիտական արդյունքներով։